Ողջույն սիրելիներս, այսօր դեկտեմբերի 25-ն է, լուսնային 14-րդ օրը, որը սկսվում է ժամը 14:59 րոպեից մինչև դեկտեմբերի 26-ը ժամը 15:37 րոպե։ Լուսնային 14-րդ օրվա խորհրդանիշն է՝ խողովակ, կանչ և շեփոր։ Հարկավոր է այսօրը հատուկ ուշադրություն դարձնել ձեզ հետ կատարվող իրադարձություններին։ Հմտությունների կատարելագործման օրն է, ավելի շուտ կյանքի իմաստի որոնման և ինքնակատարելագործման օրը։ Ոչ մի դեպքում չպետք է գործեք պահի ազդեցության տակ, քանի որ կարող եք սխալներ անել և հայտնվել անելանելի դրության մեջ։ Կարող եք զգալ ձեզ ավելի ցածր, ձեր ինքնագնահատականը կիչեցնեք։ Կարող եք ասել, սա չի ստացվում մոտս, նա չի ստացվում, իմ ձեռքից ոչինչ չի գալիս և նման այլ մտքեր։ Դա կապված կլինի հոգեբանական ճնշման հետ, որն այսօրվա հետ է կապված։ Բայց դժվար թե կգտնվի այնպիսի մարդ, ով իրենից բացարձակապես գոհ է։ Պարզապես այսօր կարող է դա ավելի շատ սրվել։ Եվ ինչպես փորձն է ցույց տալիս, լուսնային այս օրերին ավելի շատ են մարդիկ ինքնասպանության փորձ անում կամ անգամ մտածում դրա շուրջ։ Պարզապես պետք է ինքները ձեզ ասեք, որ դա այդքան էլ մռայլ չէ, որ բոլորը չէ, որ իդեալական են և միշտ չէ, որ բոլորի մոտ ստացվում է, կամ որ շատերն են բաժանվում իրենց սիրելիներից։ Յուրաքանչյուր իրավիճակից դուրս գալու ելք կա, և կա այնքան, որքան մարդը ողջ է։ Այս կյանքը պայքար է, գալիս ենք և անցնում փորձությունների միջով և հեռանում, այնպես որ այս կյանքում պետք է ապրել այնպես, որ մեր կյանքի սխալների կարման չանցնի սերնդե սերունդ։ Երբ մենք բացահայտենք մեր անհատականությունը, այդ դեպքում կհասնենք արդյունքների, կհասնենք հաջողության։ Այսօր մարդիկ իրենց կյանքը թողած ուրիշի կյանքով են ապրում, իր կյանքով տառապում և ուրախանում, բայց չենք հասկանում, որ մեր կյանքն է մեր կողքով անցնում, որ պետք է մեր մտքերը հավաքել, մեր ուժը կարգի բերել, որպեսզի ունենանք այն, ինչ ցանկանում ենք։ Մենք ինքներս մեզ պետք է հասցնենք ինքնակատարելագործման, պայքարենք մեր բացասական մտքերի դեմ։ Սա ավելի շատ է արդյունավետ, քան մելամաղձության մեջ ընկնելը։ Այսօրը կարող է վատ անդրադառնալ մեր տրամադրության և առողջության վրա։ Ուշադիր եղեք նաև ձեր առողջությանը։ Կա միայն մեկ փրկություն, որ ինքներդ ձեզ ասեք, որ այսօրվանից ապրելու եք ուրիշ կյանքով, մտածելու եք ուրիշ կերպ, և ասեք, որ ինձ մոտ ամեն ինչ ստացվելու է։ Այսօր լավ է անգամ նոր գործ սկսելու համար, նման հնարավորությունը հարկավոր չէ բաց թողնել։ Հատկապես լավ է սկսել լայնածավալ ծրագրեր, քանի որ այսօրվա սկսված գործերը հաջող կզարգանան և հաջողություն կունենան մոտակա 6 ամսում։ Այսօրը այնքան էլ հարկավոր չէ շատ հեղուկ օգտագործել, նաև այնպիսի սնունդ ուտել, որին այդքան էլ ծանոթ չեք։ Այսօրվա բեղնավորված երեխան շատ ուժեղ կապ կունենա այլ աշխարհի հետ։ Իր նախնիները իրեն շատ կօգնեն, կբռնեն ձեռքը ամեն սխալի դեպքում և կառաջնորդեն իրեն, բայց հարկավոր չէ մտածել, կհղիանամ այսօր, թե ոչ։ Այսօրվա ծնվածներին ճակատագիրը շատ կօգնի, ճակատագրի օգնությամբ իրենք բոլորը առաջատարներ կլինեն։ Իրենք միշտ կոչում են ունենում և անցնում են բոլոր խոչընդոտների միջով։ Ասես ոչինչ չի էլ եղել։ Նրանց բնորոշ է գերելու կարողությունը և հեշտությամբ են հարմարվում ցանկացած իրավիճակի։ Իրենք միշտ բարձրանում են և էլի ու էլի բարձրանալու տեղ ունեն։ Ներքուստ նրանք շատ մաքուր են, ցանկացած խաբեության և կեղծիքի հանդեպ անընդունելի։ Այսօրը ծնված մարդիկ անպայման կոչումներ են ունենում։ Միշտ պատրաստ են գնալ դեպի բարձունք։ Միայն հարկավոր է դրդել դրա իրենց դեպի դա։ Նրանք խորամանկ են, կարող են գերել մարդկանց, նաև լուսինն իր ազդեցությունն ունի այս մարդկանց վրա։ Այս մարդիկ միշտ հեղինակություն են փնտրում, չնայած որ մարդիկ իրենց համարում են շատ կարևոր մարդ, քանի որ նրանք գրավում են մարդկանց և կարողանում առաջնորդել իրենց։ Իրենք ինքնակատարելագործվում են և հանում են իրենց միջից ամեն չար հակում։ 14-րդ լուսնային օրվա հիվանդությունները համարվում են ոչ վտանգավոր, դրանք արագ բուժվում են, բայց այս օրը վիրահատություններ խորհուրդ չի տրվում։ Այսօր աչքերը հատկապես գայուն են, աշխատեք չծանրաբեռնել ձեր տեսողությունը։ Հարմարոր է նաև ցանկացած տեսակի վերանորոգման և շինարարության համար։ Կարող է այսօր չկարողանաք կենտրոնանալ, թե ինչ սանրվածք եք ուզում անել։ Այսօր ավելի լավ է ձեռք չտալ ձեր մազերին, թող մնան այնպես, ինչպես որ կան։ Կարող է որոշ շփոթություններ և անհարմարավետություններ առաջանան, եթե իրենց ձեռք տաք։ Կսկսեք կասկածել ձեր գործողությունների ճշգրտության մեջ, ձեր ծրագրերի հարցում,
կարող են առաջանալ ճնշման տատանումներ, կարող է ամեն ինչ ընկնել ձեր ձեռքից։ Ձեզ թույլ կզգաք, մի խոսքով հարկավոր չէ ոչինչ անել այսօր ձեր մազերի հետ։ Մի կտրեք, մի հարդարեք։ Ավելի լավ է, եթե բիզնես չունեք, զբաղվեք ձեր հոբիով։ Այսօր հարկավոր չէ ձեռքերը ծալված նստել։ Մազերի ներկման համար կարող եք թարմացնել ձեր մազերը, բայց երանգը մի փոխեք։ Ներկեք միայն արմատները, եթե դրանք ձեզ անհանգստացնում են։ Կարող եք որոշ մուսեր օգտագործել ժամանակավոր երանգ ստանալու համար։ Սովորաբար այս օրը լավ է մազերը ուղիղ գծով բաժանելու համար։ Այսօրվա սկսված ցանկացած գործ հաջողություն կունենա։ Կարող եք մասնակցել որոշ դասընթացների, սեմինարների եւ այլն։ Հիանալի օր է ձեր սիրելի զբաղմունքով զբաղվելու համար, ինչպես նաև ձեր տաղանդներն ու կարողությունները զարգացնելու համար։ Եթե անգամ վստահ եք, որ ձեր մոտ ոչինչ չի ստացվի, ապա միևնույնն է, պետք է սկսեք։ Ինչպես ասում են, եթե աչքերը վախենում են, ապա ձեռքերով արեք։ Բարենպաստ է գործնական հարաբերությունների, ճամփորդությունների համար, միայն հարկավոր է զգուշություն և մանրակրկիտ ուսումնասիրություն ամեն ինչում։ Լուսնային 14-րդ օրը մարդիկ հակված կլինեն ավելի շատ աշխատելուն, քան որևէ սիրային հանդիպումներին։ Նրանք կնախընտրեն աշխատել, այնպես որ այսօր մի նեղացեք ձեր սիրելիներից, եթե իրենք կարևորությունը տան աշխատանքին, բայց միայն այսօր։ Ոմանք կցանկանան մասնագիտական ձեռքբերումների հասնել, ոմանք կցանկանան տունը կարգի բերել կամ երեխաների կրթությամբ զբաղվել, բայց ոչ սիրային հանդիպումներ ունենալ։ Այսօր բարենպաստ օր է գուշակությունների համար, բայց ոչ հայելու հետ կապված։ Փորձեք նաև ուրիշ հայելիներին չնայել։ Նաև այսօրվա երազները կկատարվեն միայն այն դեպքում, երբ դուք ոչինչ չփոխեք ձեր կյանքում։ Դրանք ձեզ հուշում են, որ պետք է ուրիշ կերպ ապրեք։ Վատ երազներից ազատվելու համար կարող եք օգտագործել աղի ազդեցությունը։ Պարզապես գիշերը պետք է աղ լցնել տարային մեջ, գլխի և ոտքերի մոտ, իսկ առավոտյան այդ աղը թափել զուգարանում։ Եվ իհարկե այգեգործությունը, այսօր բույսերը ջրելն անցանկալի է։ Այսքանը լավ եղեք։